Ջիգերներ ջան, պրիվետ, հարգանքներս։ Ուրեմն այսօր ուզում եմ մի հատ գրքից խոսամ։ Գիրք Ռոբերտ Կիյոսակի, «Հարուստ պոպան, քասիպ պոպա»։ Վերնագիրն էդ ձև ա, կորակ YouTube-ում գրեք, նու ես ռուսերեն եմ, ջիգերներ ջան, այդ գրքերը սոխ կարդացել, ռուսերեն գիտեմ շատ բաներ, նու «Богатый папа, бедный папа», բայց ես փորձում եմ պերևոդ անեմ, ձեզ հայերեն սպոսոբն ասեմ։ Նու չնայած նրան, ինձ թվում ա YouTube-ով հաստատ կլինի հայերեն տարբերակն էլ, աուդիո կնիկաներ կան, լիքը կան, դու տնեք նոշնիկով լսաք, ջիգերներ ջան, եթե դուք հատկապես ձեր կորսն ես կորցա, ռուլի եք, կամ չգիտեմ, հնարավորություն կա նոշնիկով ինչ որ խոսք կամ գործ անեք, կամ էլ նոշնիկով ինչ որ բաներ լսաք, ամենահետաքրքիր, ամենաշքեղ լավ տարբերակը, որ դու կորակը ձեր համար, ձեր սիրած թեմայի վերաբերյալ, ձեր սիրած, ով ինչ սիրում ա, ով ինչը ցանկանում ա, այդ թեմայով աուդիո գրքեր լիքը, այսօր հնարավորությունս լավ ա, բոգը մեծը ձեր ա, կորակ լիքը գրքեր լսաք, ու ձեր կյանքը հաստատ այդ լսալով շատ բան կփոխեք, միլիոն պրոցենտ ես վստահ եմ։ Չնայած նրան, ջիգերներ ջան, հա, կորթալը, եթե դու գիրքը կորթում ես, դու սոխ քո, սենց ասած, մարմնի բջիջներով, սոխ քո էներգիայով, սոխ քո ուղեղի ցոլքերով գտնվում ես գրքի մեջ, տվյալ ինֆորմացիայի մեջ, լսալուց հաստատ երևի է 50 անգամ հզոր էֆեկտով ա գիրք կորթալը։ Չգիտեմ ով ա սիրում, ով չի սիրում, ամենայն դեպս ես կորթում եմ, չնայած նրան, ձեր սրտին մեռնեմ, որ ես вообще չեմ սիրե կորթալ, абսոլյուտնի չեմ սիրե, даже ասենք, չգիտեմ, դպրոցը ես լսալով եմ, դասատուն պատմեր ա, ես լսացել եմ, ելել եմ հաջորդ օրը այդ լսացուկս պատմեր եմ, մի խոսքով այդ ձևի ա, էլը չեմ սիրե կորթալ, եւ այլն, բայց հիմա ձեր սրտին մեռնեմ, շատ գրքեր եմ ուսումնասիրում, շատ գրքեր եմ կորթում, ես չգիտեմ, ասել եմ, չնայած էֆիրներով եմ ասել, չգիտեմ, ռոլիկ չեմ հիշում, ռոլիկ այլն, որ ես գիրք եմ գրում, ես շատ երիտասարդ կյանքից սկսել եմ գիրք գրել, մարդիկ կան, ջրվեժ ապրում այդ ժամանակ, երևի, քանի մոտավոր կարամ ասեմ, 33 կարող ա տարեկանի, չեմ կարա տես 32, մոտավոր այդ տարիքից ես սկսել եմ գիրք գրել, չգիտեմ այդ գիրքը երբ կհրապարակվի, չի հրապարակվի, ինչ որ օրերից մի օր այդ գիրքը ինչ որ մեկի ձեռը կհայտնվի, բայց ամենայն դեպս ես գրում եմ, ես որ հիմա անալիզ անում եմ իմ գրածը ու համեմատում եմ, ստացվում ա նենց, որ շատ մոշնի, շատ հզոր, իմ համար իհարկե, չգիտեմ, ում համար ոնց կլինի, իմ համար շատ հզոր, սենց ասած օրագիր, լա, կյանքի օրագիր ա, որը մոշնի ա, ձեր սրտին մեռնեմ, միգուցե էդի օրերից մի օր դառնամ այդ սիրուն, ակուրատնի գիրք ու հրապարակվի, մարդիկ կորթան, չկորթան, ով որ ոնց կուզա, նես կուզա։ Ես ձեր սրտին մեռնեմ, ես ձեզի սիվոլշ մի բան կոսեմ։ Ուրեմն, եթե դուք ուզում եք երջանիկ լինեք, եթե ուզում եք իրականից ձեր ներսը դուք երջանիկ լինեք, դուք պետք է մի քիչ մարդկանց աչքերին, մարդկանց դեմը չփորձեք, անենց ապրեք, որ ինչ որ մեկի համար հաճելի լինի ձեր խոսացածը, կամ դուրալի լինի, կամ դուք փորձեք ինչ որ մեկի գովասանքներին արժանանաք, ձեր սրտին մեռնեմ։ Յուրաքանչյուր մարդ թող ապրի իր համար։ Ես էս ձև եմ մտածում, յուրաքանչյուր մարդ գիտի ինքը ով ա, ինչ ապրած ունի, իրանից ուժեղ ոչ մեկը չգիտի իր ապրածն ու իր կյանքը։ Ինքը գիտե, մարդը վասպիտանի ունի, ինքը կռուգ ունի, ընկերություն ունի, շրջապատ ունի, կապ չունի, դա էդի տղա, կինա, աղջիկա, ինչ կապ ունի, սաղ էլ ունեն իրա շրջապատ, ընկերություն, կռուգ, եւ այլն, եւ այլն։ Ձեր սրտին մեռնեմ, ապրեք ձեր համար, դու ինքներդ ապրեք ձեր համար, դու ինքներդ ամեն օր այլու մեջ ելեք, կոյնեք, դու ինքներդ ձեզի հարց տվեք, դու ձեր ապրած կյանքից գոհ եք, Դուք այդ հայլուն նայում եք, այդ հայլու մեջի որ նայում եք, այդ տվյալ անձնավորությունից գոհ եք, այդ տվյալ անձնավորությանը սիրում եք, հարգում եք, համաձայն եք իր քայլերի հետ։ Եթե ոչ, ուրեմն դուք լիքը աշխատանքներ ունեք ձեր ինքներդ ձեր հանդեպ կատարելու։ Ուրեմն Ռոբերտը Կիյոսակի գիրք կա, «Բագատի պապը, բեդնի պապը», այսինքն հարուստ պապա, քասիպ պապա։ Ձեր սրտին մեռնեմ, ով գրքի սիրահար ա, փորձեք, եթե չէ, YouTube-ներով դաժե աուդիո գրքեր դրեք, լսացեք, լսացեք, մուշնի բաներ կա, մուշնի բաներ ա խոսում, մուշնի բաներ ա ասում։ Ես այդ գրքից, այդ գրքից չէ, այդ գրքերից շատ բան եմ սուրվել, շատ, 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 հզոր, հզոր։ Մարդիկ հազար տարիներ առաջ գրքեր են գրած, միլիոնավոր մարդկանց կյանք փոխե այդ գրքերն էլ, մինչև հիմա էլ փոխում ա։ Չնայած նրան, որ ձեր սրտին մեռնեմ, որ ես վստահ եմ, որ բոլոր հայ մարդկանց երևի 90% մարդկության տունը Աստվածաշունչ գիրք կա, Աստվածաշունչ կա, ու այդ Աստվածաշունչը փակ, սենց շատ կներեք, թոզը վրեն դրած, բացող էլ չկա, կարդող էլ չկա, սիրուն ինավոր սենատե դրածա, տիպը տունն Աստվածաշունչ ունենք։ Գիրքը ուժ ունի այն ժամանակ, լուբոյ գիրքը, երբ դու բացում ես այդ գիրքը, երբ դու այդ գիրքը կարդում ես։ Ինչ ասեմ, հզոր ելեք, Աստծով ելեք, սովորեք, ումնի տարեք ու դու էլ մարդկանց ումնի դարձրեք։ Ձեր ջանին մեռնեմ ու от души, հոգով սրտով տվեք, ձեր բլագը մեծ կլինի։